come in navake alle kotsulsian han viipe sparnatsele potorike irali credo visatske tevatsele ais paikaru bor navahangist chemasni gagatnem ba janes sovu tovi andu norans kalbi tevatsele ais paikaru bor navahangist chemasni gagatnem ba janes sovu tovi andu norans kalbi yevamena tam galise Du parza pejeri vrayo Hotoriknan dartetsnumes Uises talis ko hayt velo Pokhumeim tertmutsune Urakhutsyan khagavutsyan Shoumeji horizone Tebume chekavatan Pokhumeim tertmutsune Urakhutsyan khagavutsyan Shoumeji horizone Tebume chekavatan Archevumde Khotorika Vetangavore in champan Vendrumemde Mi herana inset yevires tokhostman anjam vsta klinem yes apahovutsyan champis in yerashkhike kometsenne arkhntrum em inset yevir anjam vsta klinem yes apahovutsyan champis İn yeraşkike kometsene Artkhntrum em inset yevir Artkhntrum em inset yevir Park Hisusin Իրոջ անունը թող փառավորվի իմ սիրելի քո եղբայրներ Շատ եմ սիրում այս երգը Շատ էինք երգում առաջ, կարծեմ պատգամներից մեկի մեջ էլ երգել եմ, եւ այսօր սրտիս դրվեց, շատ անգամ էին նավակ ալեկոծության հանդիպել, ես Կիրակնոյա պաշտամունքներին նկատում եմ, ներկա ժամանակների երգերը լիչեն խոսքի խորությունով, Փառք, ալելույա, մի 8 անգամ, 16 անգամ կասեմ, չէ՞ շատ տեղերում կուրախանալ, բայց խորությունը չկա։ Այն հին երկերի մեջ ինչ խորություններ կան, չէ՞։ Մի ամբողջ կանք հարուզ է շատ անգամ իմ նավակը ալիկոցության հանդիպել։ Սպառնացել է փոթորիկ իր ալիքներով ծածկել, թվացել է այս պայքարում նավահանգիստ չեմ մասնի, կգտնեմ վախճանս ծովում, ծովի անդուն ստորանս կլինի։ Այսօրվա մեր պատգամը կոչվում է համբերություն։ Սիրելիներ, մենք ունենք պատգամ համբերության մասին, բայց այնտեղ միայն խոսվում է հոբի համբերության մասին։ Երբ որ մենք ասում ենք համբերություն, անպայման անդրադառնում ենք հոբի համբերության վրայով։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, հոբի համբերությունը դա էտալոնն է, դա կատարյալն է, կատարելությունն է։ Եվ շատերը կարդալով կարող են մտածել, ով կունենա այսպիսի համբերություն։ Բայց մենք այսօր չենք մոտենալու հոբի համբերության այդ ուրեմն շկալային, կարելի ասել այդ բարձունքին, հապա մենք մի փոքր այսպես տարբեր անկյուններից նայենք, որովհետև ինչի համար այսօր ինձ ձևավորվեց այս պատգամը, քանի որ ես այսօր ինչպես ձեզ ասացի, որ այսօր օրն է իմ երեխաներին տեսնելու եւ նույնիսկ Facebook-ում գրեցի, որ սա շատ մի հիանալի օր է, մի գեղեցիկ տեքստ ընդեղ գրեցի, Եվ հանկարծ ինձ այսօր զանգահարեցին եւ ասացին, որ այսօր չի լինի եւ չգիտեմ, միգուցե դիտավորյան են անում, կլինի մեկ շաբաթ հետո։
Եվ գիտեք ինչ, հենց այստեղ է հոգևոր մարդու դրսևորումը երևում։ Օրինակ այս պահին ինչ էր պետք։ Մենք գիտենք, որ ամեն ինչը պետք է, չէ՞, ասենք, սերել է պետք, ասենք, խոսքի օրինակ խոնարհություն, բայց այս պահին պետք էր համբերություն։ Դե պատկերացրեք, համբերություն չունենայի եւ սկսեի բղավել, գորգորալ եւ իմը պահանջել, չէ՞, ըստ օրենքի, որտեղ դատավորն է որոշել, որ այդպես պիտի լինի, միգուցե վատ արդյունք դար։ Բայց ամենավատ արդյունքը նա կլիներ, որ սատանան այս ամեն ինչը գրանցում է։ Նո, գրանցում է, որ այնտեղ դատաստանի օրը ցույց տա, դե մենք քանի որ հավատացյալ ենք, գալիս ենք Աստծո առաջ, ներում ենք խնդրում եւ Տերը վերցնում է այդ պարտամուրակը եւ պատառոտում է եւ ոչնչացնում է եւ այյունը մեզ մաքրում է։ Բայց ինչու է պրոցեսներ անցնենք, եթե մենք ունենանք հոգեվոր բոլոր այն, ուրեմն, լեցունությունը, որ կարողանանք փորձության մեջ համբերությամբ անցնենք։ Ես կարծում եմ, որ Աստծո շնորհքով ես այսօր պատվով եւ համբերությամբ անցա այդ փորձությունը եւ շատ շնորհքով տվյալ անձնավորության հետ խոսելով, նույնիսկ շնորհակալություն հայտնելով այս պարագային, որ անավատները հնարավորը չհասկանան, ինքը չհասկանա, թե ես իրեն ինչի համար եմ շնորհակալություն ասում, բայց այնուամենայնիվ, երբ որ մենք Աստծո, ուրեմն, խոսքով ենք վարվում, Աստված մեր թիկունք երեկանաց, այնպես չէ, այո, այդպես է։ Թող Տիրոջ անունը փառավորվի, իմ սիրելի քույր եղբայրներ։ Համբերություն։ Մենք այսօր մի քանի տեղեր պիտի կարդանք համբերության վրա եւ մենք մեզ պետք է քննենք եւ մենք պետք է մեզ մարզենք համբերության վրա։ Օրինակ, եթե գրված է, եթե բարկանակ մեղք մի գործեք, չէ՞, հնարավոր է, չէ՞, ասենք Տեր Հիսուսն էլ բարկացավ, ինչ որ մտավ տեսավ եւ Տիրոջը նախանձը զիսկերավ այդպես գրված է, բայց համբերության, ինչ որ նա հասավ, դուք չեք նկատել, որ ասենք այդ ամեն ինչից հետո նա հասավ, ուրեմն, աղավնիներին եւ աղավնիներին ինքը չխփեց, ասեց, վերցրեք այստեղից, չէ՞, հենց այդտեղ համբերությունն էր պետք։ Դե Տիրոջ մեջ ամեն հոգեվոր լեցունությունը կար, իրենից է բխում այդ լեցունությունները եւ մենք իրենից սովորում ենք այդ ամենը, չէ՞, միանգամից սկզբից աղավնիներին չմոտեցավ, այստեղ մենք մի ուրիշ կերպ կհասկանայինք, չէ՞, որ կամաց-կամաց հնարավոր է բարկացավ, բայց այնտեղ այդպես էր պետք, Տերը բարկացավ, բայց մեզ համար էր գրված, եթե բարկանաք, մեղք մի գործեք, այսինքն կա որոշակի միջապ բարկության, չէ՞, եւ ասում եմ, եւ բարկությամբ իր շուրջ բոլորը նայեց, այդպեսի տեղեր է գրված, բայց ասում եմ, որ բարկանաք, մեղք մի գործեք։ Եկեք մենք ուրեմն կարդանք Հակոբոսի թղթի առաջին գլխի 4-րդ խոսքը։ Գրված է այսպես. Սակայն համբերությունը թող կատարյալ արդյունք ունենա, որպեսզի կատարյալ եւ ամբողջական լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Դուք տեսնում եք, անհամբերությունը մեզ որքան բանից է զրկում։ Այլապես գրված չէ լինի համբերության համար, որից հետո գրվեր, որ ոչ մի բանի պակաս չունենաք։ Եկեք մտաբերենք մեր կյանքը։ Ես հիմա երբեմն հիշում եմ իմ փորձությունների մեջ բաներ կան իմ ողջ կյանքի, հոգևոր, որ համբերություն չդրսևորելով շատ բաներ կործրեցի։ Հիմա ասենք նմանապես նաև ընտանիքիս պատմությունը միգուցե շատ բաներում համբերություն դրսևորել է, թեև ով ինձ զրուցում է, ասում է Երանի քո համբերությանը, բայց երբ որ մենք նայում ենք այդ շկալային հոբի համբերության այն բարձր մակարդակին, մենք շատ ցածր ենք եւ միգուցե շատ բաներ կար, նո, ընդհանուր առմամբ, ընդհանուր պատկերին, որ նայում ես, այո, համբերեցի, բայց արանքներում ինչ-որ բաներ կար, որ չի համբերում, չէ՞, կներ որ կգորայ, պատ խոսքեր կասեի, չէ՞, հայույանքներ երբեմն արեցի, որ 30 տարի առած չէի եւ ինձ էլ ձայնագրեց հայույանքներս, թե հիմա կդնեմ YouTube, հա, խոստովանում եմ ձեր առջև, հա, տեսեք, երբ գրված է, որ պատվով դուրս է, այստեղ գրված էր, չէ՞, այդպես, եւ ասում է, եւ ոչ որպիսի կատարյալ եւ ամբողջական լինեք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք, որ համբերությամբ է այդ ամեն ինչը լինում։ Սիրելիներ, համբերությունը միշտ իր պատուգը տալիս է, միշտ։ Օրինակ, ես ձեզ մի դեպք եմ ուզում պատմել, երբ որ ես հավատքի չէի, բայց արդեն Աստծո մասին մտածում էի եւ երկեր էի գրում, ուրեմն ապաշխարության վերաբերյալ դեռ չէի տեսել գիրք, Աստվածաշունչի աչքով չէի տեսել, ոչ էլ հավատացյալ էի ճանաչում։ Եվ բայց գիտեի, որ կան հավատացյալներ եւ մի ընկեր ունեի,
մեր խմբի բաս գիտարիստներ, ինքը չի դարձել իմ հավատացյալ, բայց այն ժամանակ ինքն էր իմ մեծ սերմանում, իր միջոցով գալիս էր այդ խոսքերը, թե ինքն էր որտեղից գիտեր, ես չգիտեմ։ Ուրեմն, երբ որ 90-ական թվականներին 91-ի սկիզբն էր դեռ, չէ, կներեք, 89-ն էր, 89 թվականն էր, երբ որ անցնում էինք Արմավիր քաղաքի հացի խանութի մոտով, հա, եւ ես հանկարծ նկատեցի, որ այդ ամբուխը, որ կանգնած էր հացի եւ բոլոր այսպիսի դեմքեր ունեին, առավոտվա 5-ից էր մեկը կանգնած, կհիշեք այդ օրերը, որ գնում էինք հացի հերթ էինք կանգնում եւ առավոտյան առանց հացի տուն էինք վերադառնում, եւ այսպես դեմքեր, մեկ այսպես, մեկ այսպես, ճանաչած մեկի մոտ ինքը գրպանում դանակ կար, որ հերթերի մեջ կրիմները լինում, եւ այդ բոլորի մեջ ես մի դեմք տեսա, այսպիսի մի դեմք, այսպես աչքերը փայլում էր։ Ես հետագայում իմացա, որ դա մեր Սերյոժա եղբայրն էր, ուրեմն մեր եղբայրներից մեկի, մեր սիրելի ամբարձում եղբոր եղբայրն էր, ուրեմն շատերը կճանաչեն մեր Արմավիրին, ուրեմն ես դա չի ճանաչում, բայց այդ ընկերս հերրից ճանաչում էր, ասում էր նայն մարդու, ասացի սա ով է, ասաց հավատացյալ է, ես ժամանակ որ ասեն հավատացյալ է, դա մի ունիկալ երևույթ էր, գիտեք, այդպես չէ, որ հիմի ում ասես անավատներին, ասես ասում, ախպեր, կարող ենք հավատացյալ չենք, բայց այն ժամանակ այլ էր, չէ, շատ էին ամոթ էր կոչվել հավատացյալ, եւ նույնիսկ տեսնելով ունիկալ երևույթ էր, ես շատ ուշադրությամբ նայեցի իրեն, եւ մենք գնացինք, ես մտքիս մեջ մնաց, գնացինք մի քանի ժամ ջայլներով, այդ ժամանակ քանի տարեկան էինք, 20 քանի տարեկան էինք, ինչ որ մեր գործերն արինք, նվագեցինք, շատ մի քանի ժամ անցավ, ետ գալուց նորից այդ տարածքով անցանք, տեսանք ավելի հիասթափված մարդիկ կանգնած, ուրեմն երևակայի մեքենան եկել էր, իրենց չէր հասել, այսպես, եւ տեսա նույն մարդը, նույն Սերժա եղբայրը կանգնած նույն դեմքով, այսպես, ժպիտ, թվում է թե կարող ենք ասել խենթ է, չէ, օրինակ հիշում եք, որ Ագրիպաս արքան թե Բերենիկեն էր, ով էր, որ ասաց Պողոս առաքյալին, Պողոս, Պողոս, խենթեցել ես, քեզ շատ կարտացած անել այդ խենթեցնե, չէ, խրկից կանգնի, ասում է, ես չեմ խենթեցել, չեմ խելագարվել, ով մեծ արքա, հապա զգաստության խոսքեր եմ խոսում եւ այլն, այո, թող աշխարհը մեզ համարի խենթեցել է, բայց ի՞նչ տարան մյուս մարդիկ, որոնք հայոյում էին պետությանը, հացի գործարանին, աշխատողին, միմյանց, իրենք իրենց, իրենց բախտին, ինչի ժամանակին Հայաստանից չերացա, չէ՞, միգուցե, ի՞նչ տարան, բայց այդ անձնավորությունը Քրիստոսով այդտեղ կանգնեց, ես չգիտեմ վերջում ինքը հաց տարավ թե ոչ, բայց նրա դեմքի ժպիտ ոչ ոք չտարավ, առանց համբերությամբ այդ ժպիտը չէր լինի, կեղծ ժպիտը շուտ վերանում է եւ երևում է մարդու դեմքին, եւ մենք ինչպես կարդացինք այդ տեղը, որ մեկ անգամ էլ կուզեմ հիշատակել, սակայն համբերությունը թող կատարյալ արդյունք ունենա, որպեսզի կատարյալ եւ ամբողջական լինեք եւ ոչ մի բանի կարոտություն չունենաք, հիշիր հոգի, դու եթե համբերություն ունենաս, ոչ մի բանի կարոտություն չես ունենա, ես այսօր որ ունեմ որոշակի բաների կարոտություն իմ մեջ, գիտեք շատ հեշտ է դիմացին մեղադրելու, նավանավատին պարագայում այնքան բան կա մեղադրելու, լիքը, մի հատ բերանս բացեմ էլ չի փակվի, բայց երբ որ ես առանձին եմ մնում Աստծո հետ, ես սկսում եմ իմ մեջ փնտրել եւ ինքս ինձ մեղադրել, եւ սկսում եմ հասկանալ, որ պայն ես չհամբերեցի, ինչու ես հոգեոր կերպով չդրսեւորվեցի, ինչու, եւ այս ամենը մեզ սովորեցնում են սիրելեր, մեր կյանքը մեզ արդեն քննություն է, ուրեմն տեսեք, ես ուզում եմ կարդալ Հռոմայցիների 5-րդ գլխի 4-րդ խոսքը, լսեք ուշադիր, գրված է այսպես, Հռոմայցիների 5:4-ում, եւ համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս, շատ կարեւոր խոսք է, ուշադիր լսեք, ուրեմն համբերություն, ուրեմն փորձության եւ փորձառության մեջ տարբերություն կա, գիտեք, չէ՞, միգուցե մենակ ես չգիտեի, խորացել եմ, իմացել եմ, շատերը գիտեք, ով էլ չգիտի թող իմանա, փորձությունը այն է, որ իրավիճակն է, փորձությունը դա իրավիճակն է, որ դու այդ փորձության մեջ ես, փորձառությունը արդեն դու անցել ես այդ փորձությունից եւ փորձառություն ես ձեռք բերել, եվ ես ամեն ինչին հասնելու համար, նորից եմ կարդում, համբերությունը փորձառություն,
Այսինքն, եթե դու համբերությամբ անցնում ես այդ փորձության միջով, դու ձեռք ես բերում փորձառություն։ Հաջորդ անգամ տվյալ պարագային, եթե դու արթուն ես, էլ չես ընկնում դրա մեջ, որովհետև դու այդ փորձառությունը արդեն ունես։ Տեր Իսուս Քրիստոսին Սատանան երկրորդ անգամ նույն հարցերով երբեք չմոտեցավ, ինչ որ փորձեց անապատում, որովհետև նա որպես մարդ արդեն ուներ փորձառությունը ինքը, եւ դրա միջով շատ հանգիստ նա կարող էր անցնել։ Եվ տեսեք, ուրեմն հիմա մենք էլ մեր կյանքի մեջ, եթե դու համբերությամբ անցնես այդ փորձությունը, դու ձեռք ես բերում ինչ փորձառություն։ Եթե որ փորձառություն ես ձեռք բերում, հաջորդ անգամ նման փորձության ժամանակ դու հանգիստ ես անցնում եւ օգտակար ես լինում մնացածին։ Մի քույրիկ կար, շատ մտերիմ էինք իրար հետ, անցյալ տարի շատ պատվիճակի մեջ էր, ուրեմն ինքնասպաներ ուզում լիներ, ես տիրոջը շնորհքով իրեն օգնեցի եւ իրեն օգնելուց է շատ շատ վնասվեցի, որովհետեւ չի հասցնում ուրեմն ընտանիքիս հետ հաղորդակցվեի, շատ էի զրուցում հետ, աղոթներ էինք անում եւ տարբեր-տարբեր, մեկ-մեկ էլ ասենք այնպես էր պատահում, որ ասենք խոսում-խոսում ենք, հետո զգում ենք հոգեոր բան չենք խոսում, նորից վերադառնում ենք այդ մեր թեմային։ Հա, եւ այսօր ինքան հետաքրի, որ այսօր այդ քույրիկ այդ փորձառությունը ձեռք բերելով փորձություն անցավ, արդեն ինձ է, ինձ, որ ես ասենք իրեն օգնել եմ, որ դուրս գա այդ վիճակից, ինձ է օգնում արդեն, պատկերացնում եք, որովհետև տեսեք, դա ինքնասպանության մտքերը, դա մի փոս է, որ դու այդ փոսի մեջ ես, երբ որ ձեռք ես մեկնում եւ ինքը ձեռքը չի հասնում քեզ, որ դու հանես, ստիպած դու իջնում ես փոսը, երբ որ ես իջա փոսը, իրեն դրեցի մուսին ու հանեցի վերև, ես մնացի այդ փոսի մեջ։ Հիմա ես չեմ ուզում, որ ինքը իջնի, որ հանի, այսպես տեղափոխվենք դերերը, չէ՞, հապա ես ուզում եմ հավատքը զորանա, որ իմ ձեռքը հասնի իր ձեռքին, որպեսզի ինքը ինձ հանի, հասկանում եք, սա մեծ օրինակներ են, որ բերում եմ, որ դուք հասկանաք, սիրելիներ, որ փորձառությունը շատ կարևոր է եւ շարունակություն կա այս փոքրիկ համարին, եւ փորձառությունը հույս։ Այսինքն, երբ որ դու փորձառություն ունես, արդեն դու հույս ունես, իսկ այդ հույսը, եւ շարունակության մեջ ասում եմ, հույսը ամոթով չի թողնում։ Ամեն մարդ, որ ինքը ունի հույս, այդ հույսը ամոթով չի թողնում։ Օրինակ, շատերը կան, չէ՞, ունեն հավատք, որ կա երկինք, Տերը շուտով գալիս է, բայց հույսեր մենք կորցել։ Իրենք այնպես չի, որ ասում են, թե էլ չեն հավատում, որ երկինք կա, բայց թևաթափ են եղել, այսպես ասած, մեր ժողովրդական լեզվով, հույսները կորցել են։ Բայց երբ որ Տերը ուղարկում է փորձություն, դու համբերությամբ անցնում ես այդ փորձությունը, եթե չանցնես, դու փորձառություն ձեռք չես բերում, դու դեռ այդ փորձության մեջ ես։ Միգուցե այդ փորձության մեջ որոշակի փոքրիկ նմուշներ, փոքրիկ բաների մեջ ես ձեռք բերում, բայց ընդհանուր փորձության մեջ չես։ Դու անցնելուց հետո, երբ որ համբերությամբ անցնում ես, միշտ հիշեք, փորձության ժամանակ շատ կարևոր է համբերությունը, շատ կարևոր է։ Միգուցե մեկը կասի, սերն է կարևոր, ուժն է կարևոր, զորությունն է կարևոր, հավատն է, բան չունեմ ասել, դրանք էլ են կարևոր, բայց ամենակարևոր բանը դա համբերությունն է, սիրելիներ։ Եվ այդ համբերությունը փորձառություն է քեզ նվիրում, իսկ փորձառությունը քեզ տալիս է հույս։ Սաղմոս 40-րդ գլուխ, ուրեմն առաջին խոսքը ես ուզում եմ կարդալ, տեսեք ինչ է գրված այստեղ։ Դավիթը ասում է այսպես. Համբերությամբ սպասեցի Տիրոջը եւ խոնարհվեց դեպի ինձ ու լսեց իմ աղաղակը։ Լսեցիք։ Հիշում եք, մենք մի աղոթ կարեցինք, որ Տեր մեկը ասել է, որ մի վիրահատություն պիտի լինի, մի օպերացիա պիտի լինի, խնդրում ենք, մենք չգիտենք դա ինչ է, եթե բարի բան է, դու արա։ Այսօր մենք ստացանք պատասխանը, որ Տերը արել է, Տերը ողորմած է, բանից պարզվում է, որ զինվորներ են եղել շրջափակման մեջ, եւ եթե կհիշեք, ես ճիշտ ասած ուզում եմ այսօր վկայություն սարքեի, մի կողմից վախեցա, որ ինքնագովազդ կլինի, մյուս կողմից էլ մտածեցի, երևի ասենք ռազմական բաների մեջ պետք չէ կամ բացանել, ես պարզապես ընդհանուր մտքով եմ ասում, որ չհասկացվի, ուրեմն շրջափակման միջից Աստված հրաշքով հանել է, այսօր ենք ստացել այդ վկայությունը, հանել է, ուրեմն զինվորների, մեր աղոթքների պատասխանն է, մասնակցեք աղոթքի ժողովրդին, դա հզոր է, սիրելիներ, Փառք Տիրոջը։ Ուրեմն ասում է
Սպասելով սպասեցի, ուրեմն համբերությամբ սպասեցի Տիրոջը, երբ խոնարհվեց դեպի ինձ ու լսեց իմ աղաչանքը։ Խոնարհվեց, եթե դու չես կարողանում փոսից դուրս գալ, քեզի օգնողն էլ չի իշնում փոսը, հապատերն է իշնում, մինչև վերջ։ Ասում է, խոնարհվեց և իմ աղաչանքս լսեց։ Եթե դու ուշ չունես, որ բարձրաձայն աղոթես, ուշ չունես, որ զորությամբ աղոթես, ուշ չունես, որ ուրեմն անդադար աղոթես, չէ՞, այսպես ուշ չունես, սակայն դու համբերությամբ սպասում ես Տիրոջը։ Եվ ասում նա խոնարհվեց, Տիրոջ համար է գրված, ծրվեցավ, խոնարհվեց մյուս տարբերության մեջ, և ասում է, և լսեց իմ աղաղակը, եթե մենք շարունակենք, գրված է նաև հանեց ինձ առելի գուբից, ես չէ հիշում շարունակությունը, փոսը հիշեք, հանեց ինձ առելի գուբից, տխմալի կավից, ոտքերս վեմի վրա կանգնեցրեց ու քայլերս հաստատեց։ Հիմա դուք տեսնում եք ինչ անում համբերությունը, շատ կարևոր է համբերությունը, սիրելիներ։ Տերը թողոշտի ձեզ, մենք սուր գրքում շատ տեղեր կարող ենք հանդիպել համբերության մասին, բայց այսօր ես ձեզ մի քանի տեղեր պիտի կարդամ, ես երկար չեմ այսօր քարոզելու, որտեղ դեռ աղոթքա ժողովել ունենք, ուրեմն ուզում եմ կարդալ ձեզ համար Տիտոսի երկրորդ գլխի երկրորդ խոսքը, այսպես է գրված, որ տարեց մարդիկ զգաստ լինեն, ծանրաբարո, խոհեմ, հավատի մեջ ողջամիտ, սիրող և համբերատար, համբերատարով ամփոփ տարեցները, չէ՞, օրինակ տարեց սկեսուրները, որոնք հավատացյալ են, հնարավոր է իրենց հարցների վարք ու վերաբերմունքը, այդքան էլ իրենք միանգամից հիշում են 40 տարի հետ են գնում, 50 տարի, բայց մենք այն ժամանակ էսպես էինք, չէ՞, մի դարը փոխվել է, մի 20 տարի, 30 տարի առաջ մեկը ասենք, ուրեմն տաբատ հակներ, ասենք շալվար հակներ, սաղ կասեն այս ինչ վարքի տեր, հիմա ասենք հակնում են էլի աղջիքները, համայրա բոլորն էլ, ոմանք տան մեջ, ոմանք դրսում, չես կարող, դու ասենք ժամանակների մեջ պետք է հասկանաս ինչպես վարվես, հիմա պետք է համբերություն ունենաս, մանավանդ ասենք ուրեմն հասակով անձնավորությունները, ծերերը ասում են խոհեմությամբ և համբերությամբ վարվեն։ Եթե քո տան անդամը ինչ-որ մի բան այնպես չի արել, եթե դու տան մեծն ես, ուրեմն դու համբերությամբ նրան օրինակ եղիր, դա շատ կարևոր է սիրելիներ, ուզում ես օրական 15 ժամ, ես մի տեղ էի գնացել մի ընտանիք, այնքան լավ քույրիկ էր, ուրեմն տղաներին ասենք, ու տղաներ ապաշխարում են, բայց հետո ես ման կգար, ասեցի, ոնց ասած, փոխաբերական իմաստով, այդի ճիշտ չէ, տերը սենց չէր անի, էսի սենց չի, այն էս է, ստեղ էլ ունենք այդպիսի անձնավորություն, ամերջը, հա, կնգներ հետևներից ընտանիքի անդամների բան, ասենք, մեծ համբերություն չի դրսևորում, ասում եմ, քույրիկս համբերի, թող իրենք ապրեն, ընթացքում աստված իրենց կսովորեցնի, դու համբերություն դրսևորի, շատ կարևոր է, փորձության ժամանակ դու համբերություն դրսևորես, օրինակ, եղել է, որ ասենք, մեկ ինձ զանգահարել է, է չեմ համբերել, իմանամ ով է, ես գիտեմ մեն մեկն է, սկսել եմ մեն մեկ հետ իբր խոսել, անցել եմ մի քանի վարկյան, ես չեմ հասկանում ինչի մասն ես ասում խոսում, ասում բա ով է, չէ համբերեցի, չէ, ինչքան փոքր բաներ կան, որոնց մեջ նույնիսկ մեզ համբերություն է պետք, սիրելիներ։ Նաև կուզեմ կարդալ Հագոբոսի 5-րդ գլխի 10-րդ խոսքը, սիրելի Աստծո ժողովուրդ, գրված է այսպես 5:10. Եղբայրներս, որպես չարչարանքի և համբերության օրինակ, ձեր առջև ունեցեք մարգարեներին, ովքեր խոսեցին Տիրոջ անունով։ Մարգարեները խոսեցին Տիրոջ անունով, նրանք ունեին համբերություն։ Եթե համբերություն չունենային, գիտեք չէ, Տերը ասում է, մարգարեներից ո՞ր մեկին ձեր չկանակոցեցին, ո՞ր մեկին ձեր, ես հիշում եմ, Ուկրաինայում գնացել էինք ավետարանչության, մի հայ եղբայր ինքներ քարոզիչ, մեկ էլ մի անձնավորություն, ուրեմն զգում եմ, մեր քույրիկները կանգնած աղոթում են, մի խմած տղա եկելա Ուկրաինացի,
Քույրիկներին մոտենում է, այսպես ուզում է խոսես նա, չգիտեմ, գիտի դա աշխարհիկ աղջիկն է, ինչ ուզի կանի էլի։ Հա, ես մտածեցի ինչ անեմ, գնացի, կանգնա հետևում, սկսեցի սուր փոքով աղոթել, որ ուշադրությունը շեղեմ։ Ինքը շեղվեց, եկավ ինձ վրա, ուզում էր ինձ խփել։ Այսպես քշում էր վրա ասելի, բա ես կանգնած եմ, այսպես մեկ էլ այդ եղբայրն ընտրեց եկավ։ Կամ մեկ էլ ասեց, ու հիմա ասեց, թե ինքը ասենք օրինական թուղթ ուներ, բա որ ասենք իրավունքն էր իրեն խանգարեն քարոզելուց, ասեցի, հեսա զանգեմ պոլիսիա, կան քեզ թևերդ կոլորեն կտանեն, վախծրեցա, էսի վախեցա։ Բայց ասենք գեղեցիկ չէր էլի։ Հետո ես մտածա տվյալ անձ հետ խոսեցի, ավելի մեղմորեն, ավելի բան եւ ավելի հետաքրքիր զրույց ստացվեց։ Շատ անգամ մեզ, շատ-շատ անգամ կյանքի բոլոր ոլորտներում մեզ համբերություն է պետք սիրելներ, ինչպես որ մենք կարդացինք Մարգարեներին, օրինակ ունեցեք ձեզ։ Նայեք ինչպես Մարգարեները անցան համբերությամբ այդ բոլոր իրավիճակների միջից, չէ՞։ Ասում է Եսայա Մարգարեին, այսպես մեջտեղից կտրել են, չէ՞, սղոցով, երկու գրդաբը որ ասում են, մեջտեղից սղոցել են, երկու կես են արել, հեքիաթ է թվում, չէ՞, այսպես ոնց են հարավոր է, բայց եղել է, ուրեմն նրանք համբերությամբ անցել են։ Մոսեսն էլ համբերեց, որ անցավ, Եղյանն էլ համբերեց, եւ այդ համբերության արդյունքում էր, որ նրանք Անձիթենիաս լեռան վրա հանդիպեցին Տիրոջ հետ եւ խոսեցին նրա խաչելության վրա։ Լավ, գնանք առաջ, պետք է կարդանք վերջին համարը, ուրեմն Եբրայեցիների 10-րդ գլխի 36 խոսքն եմ ուզում կարդալ սիրելիներ, որովհետեւ ձեզ համբերություն է պետք, ինչի համար, որպեսզի Աստծո կամքն անելուց հետո խոստումը ժառանգեք։ Դու պատկերացնում ես Աստծո կամքը անելուց հետո եթե համբերություն չունենաք, հնարավոր է խոստումը չժառանգեք։ Ասում եմ ձեզ, համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքը անելուց հետո ինչ անեք։ Նորից կարդամ, շատ գեղեցիկ համար է, որովհետև ձեզ համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքն անելուց հետո խոստումը ժառանգեք։ Խոստումը գիտեք, չէ՞։ Ես ուրեմն պիտի գամ ձեզ իմ քովս վերցնեմ։ Ոյ սիրելի Աստծո ժողովուրդ, չուզեցա այսօր շատ ձեր մտքերը ծանրաբեռնել, մենք գիտենք ուրեմն երկրի վիճակը, ինչպեսի վիճակ է, շատերիս մտքերը այնտեղ է, բայց այնուամենայնիվ այս օրերի մեջ մեզ անպայման պետք է համբերություն, համբերություն, համբերությունը դա հոգևոր հատկություն է, հոգու պտուղը, օրինակ լսել եք, որ քարոզում են հոգու պտուղները, սա սխալ արտահայտություն է, չկա այդպիսի բան գրված, վերցրեք գիրքը, կարդացեք, ոչ մի թարգմանության մեջ գրված չէ հոգու պտուղները, հոգին պտուղներ չի ունենում, հոգին պտուղ է ունենում, գրված է հոգու պտուղը այս է, սիրելի քարոզիչներ, միշտ լսում եմ ես բանը, 25 տարի նույն բանն ասում եմ, տվյալ անձին, տվյալ անձը նույնիսկ նույն ձև քարոզում է, հոգու պտուղներ չեն լինում, որ մի քանի պտուղներ, հոգու պտուղները, հոգու պտուղը գրված է այս է, սա նույն բանն է, ոնց որ վերցնեք խնձորը եւ ասեն, եւ խնձորը այս է, նրա մեջ կա երկաթ, անակ, տղինց, չէ՞, օրինակի համար եմ ասում, էս բաները, հոգու պտուղը այս է, սեր, խնդություն, բերքություն, չէ՞, եւ սրա մեջ այդ համբերությունը կա, սիրելիներ, եթե դու ճաշակել ես Աստծո խոսքը եւ այն քո ներսը անցնելով պտուղ է տալիս, ուրեմն այդ համբերությունը պետք է դրսևորվի, եթե չի դրսևորվում, ուրեմն դու չես մարսում եւ ուտում Աստծո խոսքը, չես ընդունում քո մեջ, չի գնում քո երակների մեջ, հենց այնպես լսում ես ճանապարհի եզերքի պես, հենց այնպես լսում ես։ Այդ ճանապարհի եզերքը գիտեք ինչպես է ձևավորվել։ Սատանան այնքան է անցնում դառնում, ոտակոխանում, չէ՞, ասում է՝ մի սիրեք աշխարհը, դա աշխարհն է։ Ասում է՝ սերմը ելավ ցանելու, չէ՞, մի օր կարծեմ այս մասին խոսենք, եւ մի մաս ընկավ, ցանողը ցանում է, ինքը Տերը առատապես բաշխեց տվեց աղքատներին, ինքը չի ասում՝ «Պարար թող է, մենակ էստեղ կլցնեմ»։ Այդպես չի ասում Տերը։ Տերը պատրաստ է ամենուր ցանել, որտեղ էլ որ դու գտնվում ես, եթե դու ճանապարհի եզերքում ես, այդտեղ էլ է Տերը ցանում, որովհետև ինքը արդար է իր բոլոր գործերի մեջ, որ դատաստանի օրը մեկը չսե թե ես ինչ երեցիր, դատաստանի օրը բոլորը պիտի ասեմ, Տեր, դու արդար ես քո բոլոր գործերի մեջ, ամեն, ալելույա։ Եվ սատանան անցնում դառնում է,
ուրեմն ինչ է լինում, ճանապարհի եզերք, որտեղ մենք որ գյուղացիները լավ գիտեն, որ բան ենք ցանում, խրաստում ենք, չէ՞, օգնում ենք, բայց ճանապարհի եզերք ենք ամբինդ այնտեղ բան կաճի, Տերը իր սերմը, երբ որ ուղարկում է, ընդունիր պարարտ հողի մեջ, արի կենտրոն, որպեսզի հողը պարարտանա, եւ պտուղտա մեկի տեղ 30-60 եւ 100 համբերությամբ կփրկեք ձեր հոգիները, սիրելիներ, թող Տերը օրհնի ձեզ, համբերեք իրար, մենք էլ ենք համբերում, համբերում ենք, օրինակ ես հիշում եմ, երբ որ տեսա, ուրեմն կինս երեխայիս հետ գնում է, որ դատարան մտնի, իր կողմից չեմ տեսի, արդեն մեռնում եմ կարոտից, հեռվից ես տեսա, բայց ես համբերեցի մի բա, օրինակ որ պատմեմ, մյուսներն ասում են, չի համբերի, այո ախպերի, կենիկլովա գետայ, վերստե երեխուս կսիրեի, կպաչեի գրգի, բայց ես մտածեցի, ասեցի, բա որ հիմա սա առիթ կարող է ինքը վերցնել եւ շանտաժ անել, որովհետեւ արդեն ծանոթ եմ շանտաժներին, եւ ես հանգստ մի փոքր դադարեցրեցի, եւ ինքը մտավ արդեն մարդկանց ներկայության մեջ, որտեղ այնտեղ մենակ էր, հա կարող էի երեխուն վերցնել, ինքը գոռար, այնպես երկիր է, կնոջ նավատում են, հետո մոտենա, ինչ է ասում, ասել եկա ինձ խփեց երեխուս, ես ի՞նչ կա, որ հնարավոր է, համբերությամբ ես անցա այս փորձությունը, ինքը մտավ ինքը ժողովրդի մեջ, այսինքն մասայի մեջ, արդեն մտավ դատարանի, այնտեղ էլ արդեն աշխատակից կար, ես հետևից մտա եւ երեխայից գրկեցի, եւ ինքը փաստաբանն էլ հետևից կանգնացել, ես հետո տեսա, որ կանգնացել պատահական տեսա, Աստված իմ համբերությունը Իգոր ստնելով ամեն ինչ կարգավորեց, որ ես էլ վերցրեցի իմ կարոտս, թող Տիրոջ հոգին օրհնի ձեզ, Աստված լեցնի ձեզ կատարյալ համբերությամբ, սիրելիներ, եթե շատ անգամ քո նավակը ալեկոծության հանդիպի, մեկ է, դու համբերի, Տերը կգա քեզ օգնելու, կգա քեզ փրկելու, Հովսեպը 13 տարի բանտի մեջ համբերեց, այս տարին արդեն 13-երորդ տարին է լրանում, այս տարին 20 թիվը, որ ես 2007 թվականից այս վիճակի մեջ եմ, 2007 թվականից իմ սիրտը ես ինչ-որ բանի նվիրեցի, եւ ինչ-որ ճանապարներով ինչ-որ մեծ բաներ ունեցա, գեղեցիկ ընտանիք ունեցա, բայց կորցրեցի 13 տարի, հավատում եմ, որ 13 տարի հետո Տերը այդ բանտից կհանի ինձ եւ մի օգնություն կտա, Տիրոջ հոգին, թող օրհնի ձեզ, ամեն։